Նշեմ, որ բազմաթիվ հարցեր, հատկապես կնճռոտ հարցերի մասին, այո, բազմաթիվ հարցեր շոշափվել են, կնճռոտ հարցերից կանխելով ձեր հարցերից մեկը, կարծում եմ նման հարց կլինի, եղել է գերիների հարցը, որի վերաբերյալ բարձրաձայնել են մեր պատվիրակության անդամները, այդ թվում ես խոսել եմ այդ մասին, եւ այս հարցում առաջընթաց ապահովելը, կարծում եմ, բավական բարդ է եւ բարդ է լինելու։ Առավել եւս, որ մեր ադրբեջանցի պատվիրակները ըստ էության կրկնում են այն, ինչ ասում է իրենց իշխանությունը գերիների հարցում, եւ այստեղ հավանաբար երկարատև աշխատանք է պետք եւ ոչ միայն մեր ձևաչափով, որպեսզի կարողանանք այս հարցի լուծումը ի վերջո գտնենք։ Գերիների հետ կապված հարցում նաեւ հանդիպման ժամանակ խոսել են թե Հայաստանի պաշտոնյաները, թե այն մարդիկ, ում հետ ընդհանրապես ադրբեջանցիները կոնտակտ ունեցել են։ Այնպես որ կնճռոտ հարցերից այս մեկը իսկապես Հայաստանը անընդհատ բարձրացնում է ցանկացած ձևաչափով եւ ակնհայտ է, որ եթե լուծումը լիներ մեր բարձրացնելու մեջ, այդ հարցը լուծված կլիներ։ Իհարկե, այստեղ կան բազմաթիվ խնդիրներ, որոնց վերաբերյալ այնուամենայնիվ քննարկումները շարունակվում են։